și a doare de lucru, așa? Spune că am mine, Փորձակնությունն ավարտվել է, փորձակնությունը ունի շատ պարզ նպատակ. Դպրոցներ մուտք գործող ցանկացած նյութ պիտի փորձակնված լինի։ Եվ դա ստանդարտ ընթացակարգ է դպրոց մուտք գործող ցանկացած նյութի համար։ Հատկապես հաշվի առնելով, որ մենք այս տարվանից նոր չափորոշիչ ներդնում ենք բոլոր դպրոցներում, այն դասագրքերը, որոնք ուղարկված էին, բնականաբար պետք է անցնեին փորձակնություն, հասկանալու, թե ինչքանով են համապատասխանում մեր չափորոշչին, օրինակ, որ թեմաներին են անդրադառնում, որ թեմաներն են բաց մնում և ինչպիսի այլ ուսումնական նյութեր են պետք այդ աշխատանքները ամբողջությամբ կազմակերպելու համար։ Փորձակնությունը ավարտված է, մենք համապատասխան եզրակացությունը արդեն իսկ ուղարկել ենք այդ կառույցներին և դասագրքերի բաշխումն իրականացված է։ Վստահեցնեմ նաև եւս մեկ անգամ, խոսքը վերաբերում է ռուսերենով ուսուցման դասարանների դասագրքերի, այսինքն միայն այդ դասագրքերի մասին է խոսքը, և եւս մի բան հստակեցնենք, մենք ռուսական կողմին բազմիցս ասել ենք, և հիմա հույս ունեմ այդ աշխատանքները ավելի տեմպով կընթանան, որ իրականում դրա ավելի ինստիտուցիոնալ մեխանիզմը, ոչ թե Ռուսաստանի Դաշնությունից ինչ-որ դասագրքերի խմբականակի բաշխումն է մեր դպրոցներում, այլ մեր դասագրքերի, մեր չափորոշիչներին համապատասխան դասագրքերի ռուսերեն լեզվով հասանելիության ապահովում է ռուսերենով ուսուցման դասարանների համար։ Եվ համապատասխան աշխատանքային խմբերը պիտի աշխատեն այդ ուղղությամբ, որպեսզի նաև նմանատիպ հարցեր չառաջանան, որտեղ պարզ է, որ չափորոշչային խնդիրներ առաջանալու են, որտեղ մեր և Ռուսաստանի Դաշնության չափորոշիչը նույնը չի, և դրանք առաջ են բերելի հարցեր։ Ես կարծեմ շատ պարզ պատասխանեցի, որ փորձակնությունը ավարտվել է և դասագրքերը բաշխված են դպրոցներին։